Սեպտեմբերի 10-ին Արագածոտնի մարզի պարեկները ապօրինի Բաղրամյան փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են ՎԱԶ 2121 մակնիշի մի ավտոմեքենա։ Համապատասխան արձանագրություն կազմելուց հետո կասկածներ են առաջացել, որ Վաղարշապատի բնակիչ 36-ամյա վարորդի մոտ ապօրինի թմրամիջոց կա։ Պարեկները նրան ձերբակալել ու տեղափոխել են ոստիկանության ապօրինի բաժին։ Տղամարդու խոզարկությամբ հայտնաբերվել է կաթուցիչ և դեղնականաչավուն մանրացած չորացած զանգված։ Նրա հայտնածով այն կանեփը, որը ձեռք էր բերել Telegram-յան ալիքներից մեկով։ Տղամարդը և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քննչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։